Պատե-պատ եմ զարկվում, հազար բան եմ տնտղում կույրի նման ու հասկացած նրա ինչ-ինչոցը կրկին պատե-պատ եմ զարկվում։ Չգիտեմ ինչ անեմ։ Լավ է ելնեմ, գնամ, տամ փողոցին տուրքս կամ հավաքեմ հարկս նույն այդ փողոցներից։ Սակայն ինչի գնամ, եթե կարիք չունեմ։ Եվ իմ 10 մատով իմ զույգ աչքի համար բանտի ճաղերի պես ինչ-որ բան եմ սարքում, ճակատս սեղմելով մտածում եմ, թե ինչ անեմ հիմա, և բանտային ճաղյարանքներից լուռ հագցում է իմ հայացքը տարտամ։ Պատացել է մութը արդեն վաղուց, ես հայացքով զարկվում եմ նրա խավար պատին, լույս զվարթ եմ երգում իմ մտքի մեջ և առավոտ լուսո, սա էլ գործ է հարկավ, սակայն շատ լուրջ մի գործ, իմ ուժից վեր մի գործ։ Եվ իմ ձեռքով ահա խմբավարի նման կեղծ նոտայի վրա ինքս եմ ինձ ընդհատում, և այդ ինքնասաստման սուր շարժումից ձեռքերս սկսում են լուռ մտածել։